Ողջույն։ Այսօրվա տեսանյութում խոսելու ենք մի շատ կարևոր և շատ հետաքրքիր գործիքի մասին, և դա Claude skill-ն է։ Skill թարգմանաբար նշանակում է հմտություն և բառի բուն իմաստով մենք ստեղծելու ենք հմտություններ Claude-ի համար։ Հաճախ հանդիպող մարտահրավերներից մեկը արհեստական բանականության մոդելների հետ աշխատանքում կայանում է նրանում, որ մենք ստիպված ենք լինում նույնանման հարցումները պարբերաբար տրամադրել մոդելին, հա, տվյալ դեպքում Claude-ին։ Օրինակ, մենք պարբերաբար պատրաստում ենք պրեզենտացիաներ, սայկաշարեր, և ամեն անգամ ստիպված ենք լինում ասելու, որ պետք է այս գույներով, այս շրիֆտով, այս բրենդին համապատասխանությամբ տվյալ սայկաշարը պատրաստվի։ Կամ, օրինակ, ստեղծում ենք աշխատանքային նկարագրեր և ամեն անգամ մանրամասն պետք է ցույց տանք, թե ինչ կառուցվածք պետք է ունենա այդ աշխատանքային նկարագիրը, ինչ մասերից պետք է բաղկացած լինի, ինչ ոճի մեջ պետք է գրված լինի և այլն, և այլն։ Այս նմանատիպ դեպքերի համար հենց կա Claude skill-ը, որը հնարավորություն է տալիս մեր ցանկությունները, նախնական պահանջները դարձնելու հմտություն, պահպանելու Claude-ի մեջ և ամեն անգամ, երբ որ հետագայում մենք համանման գործողություն անելու լինենք, այլևս կարիք չի լինի լրացուցիչ ցուցումներ տալու Claude-ին, Claude-ը ինքը կգնա skill-ի մեջից կտեսնի ինչ գույներով, ինչ ձևաչափերով, ինչ պահանջների հիման վրա պետք է այս կամ այն գործողությունը կատարի և կկատարի։ Մի շատ կարևոր բան ևս, որ բացի մեր կողմից ստեղծվող skill-երից, կան բազմաթիվ skill-եր, որ տարբեր այլ օգտատերեր պատրաստել են, և նաև կան ավելի ընդհանրական Anthropic-ի կողմից հասանելի skill-եր, որոնք ևս հասանելի են և կարող եք տեսնել և օգտագործել։